Մարտի 28-ին Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը ամփոփել է հայ կոմպոզիտորական արվեստի 15-րդ փառատոնը։ Հնչել են Ջոն Տեր-Թադևոսյանի, Արամ Սաթյանի և Վահագն Վարդանյանի ստեղծագործությունները։ Համերգը ղեկավարել է դիրիժոր Ալեքսանդր Հումալան։ Ամենամյա փառատոնն անցկացվում է Հայաստանի կոմպոզիտորների միության և կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության հետ գործակցությամբ։ Հայաստանի նկարիչների միությունը Գեղարվեստի պետական ակադեմիայի հետ համատեղ անցկացրել է «Էստամբ 2024» գեղարվեստական տպագրության ցուցահանդեսը։ Ցուցադրությունում ներկայացված են գեղարվեստական տպագրությամբ զբաղվող արդի հայ արվեստագետների աշխատանքներ։ Իրենց գործերն են ներկայացրել ավագ ու երիտասարդ սերնդի ստեղծագործողներ։ Օրերս Գավառի Լևոն Քալանթարյանվան պետական դրամատիկական թատրոնում հանդես է եկել Երևանի Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնը ֆրանսահայ գրող Վահե Քաչայի «Գիշատիչների խնջույքը» ներկայացմամբ։ Ռեժիսորը Աշոտ Հակոբյանն է։ Մայրաքաղաքի թատրոնների ներկայացումները Գեղարքունիքի մարզում իրականացվում է մշակութային երկամսյակ ծրագրի շրջանակում։ Այն նախաձեռնել են Գեղարքունիքի մարզպետարանն ու կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը։ Ծրագրի մեկնարկն ազդարարվել է Երևանի Մնջախաղի պետական թատրոնի գիրք ծաղկանց ներկայացմամբ և նվիրվել է կանանց միջազգային օրվան։ Կամերային թատրոնը հյուրընկալել է Էջմիածնի Էորնեկյան դպրոցի աշակերտներին։ Թատրոնի անձնակազմի ու աշակերտների այս հանդիպումով մեկնարկել է Թատերական շաբաթ նախաձեռնությունը։ Այն իրականացնում է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը։ Նոր նախաձեռնության շրջանակում թատրոններում իրականացվում են տարաբնույթ կրթամշակութային ծրագրեր, ներկայացումներ, հանդիպումներ, շրջայցեր դպրոցահասակ երեխաների համար։ Զվարթնոց պատմամշակութային թանգարանում բացվել է հայ ճարտարապետության գիտական պատմության հիմնադիր Թորոս Թորամանյանի 160-ամյակին նվիրված ցուցադրություն։ Ներկայացված հավաքածուն ընդգրկում է Անիում և Հայաստանի տարբեր շրջաններում Թորամանյանի ծավալած գործունեությունը, կատարած չափագրությունները, ճարտարապետական հուշարձանների լուսանկարները, գիտական աշխատությունները, նամակները, ճամփորդական գրառումները։ Մի շարք նմուշներ ցուցադրվել են առաջին անգամ։ Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում տեղի է ունեցել Տիգրան Չուխաչյանի «Արշակ II» օպերայի բեմադրության բնօրինակի առաջնախաղը։ Ներկայացման երաժշտական ղեկավարը և դիրիժորը Դոնատո Ռենցետինն է Իտալիայից, բեմադրող ռեժիսորը Ժան Ռոման Վեսպերինին Ֆրանսիայից։ Մարտի 27-ին Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում ներկայացվել է Մոցարտի «Ռեքվիեմը»։ Այն նվիրվել է աշխարհահռչակ տենոր Գեղամ Գրիգորյանի հիշատակին։ Մասնակցել են թատրոնի սիմֆոնիկ նվագախումբը, Հայաստանի ազգային ակադեմիական երգչախումբը, մենակատարներ։ Համերգը ղեկավարել է դիրիժոր Ալեսանդրո Բոնատոն։ Մարտի 27-ը թատրոնի միջազգային օրն է։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում Հայաստանի թատերական գործիչների միությունը անցկացրել է արտավաստ ամենամյա թատերական մրցանակաբաշխությունը։ Այս տարի այն նվիրվել է Արմեն Ջիգարխանյանի հիշատակին։ Ապրիլի 1-ին ժամը 20-ին Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի պետական ջազ նվագախումբը կներկայացնի համերգ նվիրված Արմեն Թութունջյանի «Չիկոյի» ծննդյան 80-ամյակին։ Նվագախմբի գեղարվեստական ղեկավարը Արմեն Հյուսնունցն է։ Ծրագրի գեղարվեստական ղեկավար Դավիթ Մելքոնյան։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը Պենդերեցկո անվան ժամանակակից երաժշտության 4-րդ փառատոնը կանցկացնի ապրիլի 4-ից 18-ը։ Փառատոնի բացման համերգը տեղի կունենա ապրիլի 4-ին ժամը 19:30-ին Արամ Խաչատրյան համերգասրահում։ Ծրագրում ներառված են լեգենդար լեհ կոմպոզիտոր Քշիշտով Պենդերեցկու «Մետամորֆոզներ» թիվ 2 ջութակի կոնցերտն ու կորեական թիվ 5 սիմֆոնիան։ Մենակատարը ջութակահար Ջու Յոնգ Բեքն է, դիրիժոր Սերգեյ Սմբատյան։ Միլիարդատեր Արիստոտել Օնասիսի համար նա դեղծանիկ էր, իսկ ամբողջ աշխարհի համար դիցուհի։ Իր դատարկված տան հայելիներում Մարիա Կալասը կարտացոլվի այլ կերպարանքով, ձայնը կորցրած, կոտրված, լքված։ Ռուսական ազգերի թատրոնը ապրիլի 5-ին և 6-ին ժամը 19-ին Ստանիսլավսկու անվան դրամատիկական թատրոնում կներկայացնի դեղծանիկը ներկայացումը։ Ռեժիսորը Դմիտրի Սերդյուկն է,
Մարիա Կալասին կկերպավորի Սաթի Սպիվակովան։ Ապրիլի 11-ին ժամը 19-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը տեղի կունենա համերգ, որի խորագիրն է երաժշտական նվիրում։ Բեմում կլինեն Հայաստանի պետական կամերայի նվագախումբը, դաշնակահար Վարդան Մամիկոնյանը և դիրիժոր Նատալի Գալստյանը։ Հասույթը կտրամադրվի ուսումնական առաքելություն հասարակական կազմակերպությանը և կուղվի 44-օրյա պատերազմի մասնակիցների կրթությանը։ Ապրիլի 15-ին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում կարելի է դիտել Ձոն Արարումի «Պոեմ բեմադրությունը», նվիրված Հովանես Չեքիջյանի 95-ամյակին։ Պոեմի և սցենարի հեղինակը Կորյուն Առաքելյանն է, բեմում կլինի Հայաստանի ազգային ակադեմիական երգչախումբը Հովանես Չեքիջյանի գլխավորությամբ։ Սերգեյ Փարաջանովի 100-ամյա հոբելյանի արթիվ Authentic Light Orchestra խումբը մայիսի 2-ին Արամ Խաչատրյան համերգասրահում հանդես կգա էթնոջազ խորագիրը կրող համերգով։ Շվեյցարական խմբի կատարմամբ հայկական մեղեդիները կհանդիպեն ջազային իմպրովիզացիաներին։ Խմբի երաժշտական ղեկավարը Վալերի Տոլստովն է։ Երևանյան հեռանկարներ 25-րդ միջազգային երաժշտական փառատոնը շարունակում է ներկայացնել իրադարձային համերգների շարք։ Մայիսի 26-ին ժամը 19-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կներկայացվի լեգենդար Ենյո Մորիկոնեի հեղինակային ծրագիրը։ Օսկարակիր կոմպոզիտորի ստեղծագործությունները կհնչեն Ռոմա Սինֆոնիետա նվագախմբի կատարմամբ։ Դիրիժոր Անդրեա Մորիկոնե։ Մինչև ապրիլի 28-ը Գաֆեսճյան արվեստի կենտրոնում անցկացվում է «Փնտրելով խուլի տունը» կրթական ծրագիրը։ Մասնակիցները կծանոթանան Սահակ Պողոսյանի կտավների ցուցադրությանը, կբացահայտեն անցյալի վարպետների ստեղծագործությունների կապը ժամանակակից արվեստի գործերի հետ։ Մասնակցել կարող են 16 տարեկանից բարձր անձինք։ Մասնակցությունն անվճար է։ Մարտի 21-ին Նիկոլայ Նիկողոսյան մշակութային հիմնադրամում տեղի ունեցավ ճարտարապետ, ուրբանիստ, հետազոտող Անդրեյ Իվանովի «Կոնդ ներքևից անդին» լուսանկարչական աշխատանքների ցուցահանդեսի բացումը։ Իվանովը երկար տարիներ ուսումնասիրել է Հայաստանի քաղաքների ինքնատիպ վերնակուլյար, առանց ճարտարապետի ձևավորված ճարտարապետությունը։ Ցուցահանդեսին ներկայացվեցին Երևանի կենտրոնի հնագույն բնակելի վերնակուլյար թաղամասի «Կոնդի» լուսանկարները, որոնք 2011-ից 2022 թվականներին են արվել։ Ցուցահանդեսը կգործի մինչև մայիսի 1-ը։